Ասա տեսնեմ ոնց եմ անում, որ գուցե ստացվի, արա, եսպես, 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 լավ, խոստանում եմ տանը անպայման կպարապեմ այդ առումով, Եվ ես առաջարկում եմ այդ պարը, գուցե զուգակցեն այն աղջիկները իրենց պարի հետ, ով որ պիտի այս երեկոյի ընթացքում հերթական ելույթ ունենա։ Եվ այսպես այս դեպքում դիմավորում ենք արդեն մեծ արևներին, խնդրեմ։ Շնորհակալ եմ,